Օգոստոսի 8-ին Վաշինգտոնում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կնքված խաղաղության համաձայնագիրը կարևոր քայլ է կայուն խաղաղության եւ կայունության ապահովման գործում, ինչը մենք բնականաբար ողջունում ենք։ Հայտարարել է Վրաստանի նախագահ Միխեիլ Կավելաշվիլին Հայաստանի Հանրապետության նախագահ Վահագն Խաչատրյանի հետ համատեղ բրիֆինգի ժամանակ։ Պաշտոնական այցով Թբիլիսի ժամանած Հանրապետության նախագահի պաշտոնական դիմավորման արարողությունից հետո կայացել է նախագահների հանդիպումը, որին հաջորդել է ընդլայնված կազմով հանդիպումը պատվիրակության մասնակցությամբ։ Կողմերն անդրադարձել են Գյումրի-Կարս երկաթուղու գործարկման հնարավոր եղանակներին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է առաջնորդության համաշխարհային հիմնադրամի նախագահ Նոր Զելանդիայի նախկին վարչապետ ՄԱԿ զարգացման ծրագրի նախկին ղեկավար Հելեկ Քլարկին։ Հանդիպման ընթացքում կողմերը քննարկել են տարածաշրջանային տնտեսական համագործակցության ընդլայնման եւ հաղորդակցային ուղիների ապաշրջափակման հետ կապված հարցերը, ինչպես նաեւ խաղաղության խաշմերուկ եւ թրիփ նախաձեռնությունները։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովը հանդիպում է ունեցել ԱՄՆ պետքարտուղարի տեղակալ Էլիսոն Հոքերի հետ, կողմերը քննարկել են երկկողմ համագործակցության ներկա վիճակն ու հեռանկարները։ Ադրբեջանական կողմի հաղորդմամբ իրենք հետաքրքրված են Թրամփի երթուղով աշխատանքների արագացմամբ։ Թուրքիայի արտաքին գործերի նախարար Հական Ֆիդանը հայտարարել է, որ Անկարան բազմիցս հայտարարել է Հայաստանի հետ հարաբերությունները կարգավորելու իր քաղաքականության մասին։ Մենք պատրաստ ենք կարգավորել հարաբերությունները Հայաստանի հետ, երբ Ադրբեջանն ու Հայաստանը ստորագրեն վերջնական խաղաղության համաձայնագիր, ասել է նա։ Բարսելոնան UEFA-ից ստացել է իր հաջորդ Չեմպիոնների լիգայի տնային խաղը Ֆրանկֆուրտի Այնտրախտի դեմ վերանորոգված Կամպ Նոու մարզադաշտում անցկացնելու թույլտվությունը։ Ավելի վաղ հայտարարվել էր, որ Բլաուգրանան կվերադառնա իր տնային մարզադաշտ Լա լիգայի հաջորդ խաղը Ատլետիկո Բիլբաոյի դեմ անցկացնելու համար։